Պարոն Փաշինյան, Սաղմոս կարդացող մարդը, Սաղմոս, Աստծո խոսքը, ավտոբուսի մեջ չի նստում, իքի բիր ուտում։ Առաջի հերթին իքի բիրը թուրքերեն բառ է, իքի բիր։ Տայ դորջար։ Դու ուղեղ չունես, դու տարրական կուլտուրա չունես, սիրելիս։ Չեն նստում պուբլիչնի ու հարցնում ես կողքինից, սա իքի բիր ա։ Ինչքան տգետ ես դու, բայց Աստծո խոսքը խոսում ես։ Ես հոգով քրիստոնյա եմ, հոգով քրիստոնյա։ Տեր Քրիստոս իմ Աստվածն է, իմ փրկիչն է, իմ հույսն է, իմ ապագան է։ Գիտես ինքը ով է, իմ Տերն է, գերագույն Տերը, ինքն է ինձ կյանք տալի իմ սրտին։ Ես իմ սրտի վրա 12 13 հատ ստենդավորում ունեմ։ Սրտի հիվանդություն կա իմ սրտին։ Քեզ ոնց ես թույլ տալի ավտոբուսի մեջ նստես եւ կողքերիդ հարցնես, սա իքի բիր ա։ Նորից իքի բիրը թուրքերեն բառ է։ Այդպես չեն ասում, այդպես չեն վերաբերվում։ Եւ պուբլիչնի բոլորը տեսնում են։ Քեզի Աստված խելքու շնորհք տա, խելքու շնորհք։ Խելքու շնորհք տա քեզի Աստված, Հիսուս Քրիստոս, քո Տերը, որ քեզ ստեղծել է, Հիսուս Քրիստոս, որպես քրիստոնյա։ Քրիստոնյա քո գլխի վերևում քո վրա Քրիստոսի անունն է, Քրիստոսի, քո փրկչի։ Տերը օրհնի քեզ, Տերը ողորմի քեզ եւ Տերը քեզ խելքու շնորհք տա, պարոն Փաշինյան, եւ բոլորին։ Աստված օրհնի բոլորիդ։ Տիրոջ սերը եւ խաղաղությունը Հիսուս Քրիստոսի։ Այո, Տիրոջ սերը եւ խաղաղությունը, փրկությունը, շնորհքը լինի բոլորիդ հետ, իմ հայերի հետ։ Ամեն։